կապի։ Տատ ասում աստված կա, դպրոցում ասում են չկա, դու ինչ կասես, Բալա ջան, անկեղծ ասած անձամբ ես աստծուն չեմ տեսել, բայց պետքա որ լինի։ Արցախյան ազատամարտի գլուխ գործոցներից է Շուշիի ազատագրումը։ Մենք հավատացինք, որ կարող ենք անկարելին անել։ Ինչ սխալներ արեցինք, ինչ կարող ենք անել և ինչ չարեցինք։ Աղդամի վերցած տարածքից հետ չպիտի քաշեին, մի քիչ էլ առաջ պիտի գնայինք, որ ավելի բարենպաստ պայմաններում գտնվեինք։ Արցախից տեղափոխվենք հոգևոր ոլորտ։ Շատ պարզ ու անկեղծ է ժողովուրդը, իր հետ պետք է անկեղծ խոսես։ Կա գրանցված 65 կրոնական կազմակերպություն։ Սա էլ լիբերալիզմ կոչված երևույթն է։ Եկեղեցին պետք է պետությունից, քաղաքական գործընթացներից անջատ լինի։ Միակ եզակի դեպքն է, որ եկեղեցին կարծես թե փորձել է ուղարտել։ Առանձին հոգևորականներ մասնակցում են ցույցերի։ Ճիշտ եք համարում դա։ Թողենք ամեն մեկը իր խղճի համար։ Եվ ձեր կոչը համայն Արցախին ու հայց։ Ցավոտ ալեկտերը գալիս և գնում են։ Միևնույն է, կյանքը կշարունակվի։ Ամեն բան լավ է լինելու։ Անպայման։